Abi verelim kumayı. Կնածա Դավուտ ասում կնածա ու եթե կնած չլներ էլի թույլ չէր տալ որ դուրս գար ես պետք է գայի քեզ տեսնեի բայց լավ որ եկել ես կարող ես բացատրես ինչ ա կատարվում կարող ասես ինչի է սենց ստացվում որ հիմա քուրս տանջվում ա արա մենք խոսել ենք իրար հետ ես քեզ շատ բան եմ բացատրել դու ինձ շատ բան ես ասել շատ ու ես քո խոսքը ընդունել եմ որպես լուրջ մարդու խոսք ու հիմա ինչ ա ստացվում որ չպետք է հավատայի, չպետք է ընդունեի որպես լուրջ մարդու խոսքը, հա? Դավուտ, այն ինչ որ ես քո հետ եմ խոսացել, կամ այն ինչ որ Վարդի հետ եմ խոսել, այդ ամեն ինչ եղել է ճիշտ ու մաքուր, ու արի ընդհանրապես, դա այս ամեն ինչի հետ չխառնենք. Մաքուր բանը սենց ավարտ չի ունենում, արա։ Հա, համաձայն եմ քո հետ, բաներ կա, որ ստացվել է, բաներ կա, որ չպետք է լիներ, բայց եղել է։ Չկա տենց բան, արա։ Եթե դու պատասխանատվությունս վերցնում քո վրա, այն էլ ուրիշի կյանքի պատասխանատվություն, դու իրավունք չունես բացթողումների։ Իրավունք չունես, Արամ։ Դավուտ, ես չեմ ուզում հիմա արդարանամ քո մոտ։ Չեմ ուզում։ Նույնիսկ չեմ ուզում պատասխանեմ քո այս պահվածքին։ Անկեղծ չեմ ուզում։ Ես քեզ հասկանում եմ։ Միգուցե դու ճիշտ ես, միգուցե։ Բայց արի այդ ամեն ինչը թողնենք հետո, հա։ Ես հիմա ուզում եմ ընդհանրապես Վարդի հետ խոսեմ։ Ինձ ասա ինչ է եղել։ Ինչ պետք է եղած լինի, որ հարցը հասնի բաժանման, հա, Արամ։ Շողերի հետ է կապված։ Չես պատասխանում, ուրեմն, հա։ Հետո, հա։ Ինչ հետո, Արամ, հետոն երբ է։ Հիմա է հետոն։ Հաստատ քնածա հիմա։ Ես քեզ ուրիշ բան եմ հարցնում, Արամ։ Մի հարցեր ու ուրիշ բան։ Ես եկել եմ ընդամենը Վարդի հետ խոսեմ։ Չէ, դու չես հասկանում։ Ու ոնց հասկանում եմ, ընդհանրապես չես հասկանում, որ տանջում ես։ Քեզ թվում է ես նստելու եմ ամեն օր նայեմ, թե ոնց է Ռոզին լացում։ Չէ, Արամ, եթե ինքը սխալ է արել մի անգամ, ես էլ հետն եմ սխալ արել, չեմ թողել, որ ես ամեն ինչը շարունակվի, լսում ես։ Ես հիմա չեմ ստիպում քեզ ինչ-որ բան ասես։ Բայց իմացի Ռոզին լավ չէր զգում իրան ու քնածա։ Շատ դժվարությամբ քնել։ Հիմա գնա, ես հետո կգամ քեզ կտեսնեմ ու մենք կխոսենք, կասես թե ինչ ա եղել։ Բայց հիմա գնա։ Գնա ու չգաս էլ։ Քեզ ասում եմ գնա ստեղից, Արամ։
թե եմ գրել, խմի, կհանգստացնի մի քիչ։ Ինչ եղավ։ Քո հետ խոսում էի, փորձում էի ծրվեի, բայց չեմ կարողանում։ Բայց ասացին լավը։ Ես ինքս պետք է համոզվեմ։ Հիմա ինձ թողնում ես գնաս։ Ել խնդրում եմ քեզ, կլինի վաղը առավոտը իրար հետ գնանք, ես եկել եմ քո մոտ մնամ, դու ուզում ես գնաս։ Եկել ես մնաս։ Ինչքան ես ուզում մնաս։ Կմտածեմ, կասեմ։ Ուղղակի ես պետք է իմանամ։ Ես քեզ խոստանում եմ, որ առավոտը միասին կգնանք։ Բայց դու ինձ խոստացել ես, որ իմ համար ամեն ինչ կանես։ Բայց ես ուզում եմ, որ ես փոքր բան անես։ Եթե կմնաս։ Կմնամ։ Տեսնում ես, որ լավ չես։ Ջուր գտաս։ Որի թեյ խմի էլի։ Հայք։ Մամ, ինչի՞ չես քնել։ Դուք երկուսդ էլ տանը չեք, ո՞նց քնեմ։ Ես եկել եմ, գնա քնի։ Բարամա։ Արամը զալումա, կարողա չգա։ Այսինքն։ Ինքը տենց ասեց, նորմալ է, կարողա այնտեղ մնա։ Բան չեմ հասկանում, Հայք, ինչ-որ բան է եղել, թաքցնում ես ինչ-որ բան։ Կարողա կռիվը արել, չի ուզում տենց վիճակով գա։ Մի հատ բացատրի, ինչ է եղել։ Ինչ մամ։ Ոչ մի բան չի եղել։ Դες չեմ խափում, ոնց կա ասում եմ։ Լսում ես։ Ես հեսա գնում եմ։ Ասում եմ։ Վարդի հետ են վիճել, մի քիչ նեղված էր։ Ուզում եմ նան զալում, այդքան բան, բարի գիշեր։ Ինչի՞, բայց ինչի են վիճել։ Հոլուրջ բան չի եղել։ Ցավը տանեմ, չէ, մարդ են, հիմա կարա չէ լինի դենց բան։ Նեղված եմ, մի քիչ ուզում եմ մենակ մնա, հասկացի։ Ոչ մեկին չես զանգում, ոչ մի տեղ չես գնում։ Գնամ, գնամ։ Գնամ։ Կալեմ ես, այստեղ կմնամ։ Դու մի խոսքով կարևոր չի, ես շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, որ համոզեցի չգնա։ Խնդիր չի։ Ես սենյակում եմ։ Մի բան հարցնեմ էլի, այդ տղան ո՞նց է։ Վատ։ Շատ վատ։ Ալո։ Դու գժվել ես։ Ասա, Հայք, ինչ ես ասում։ Զանգում չես պատասխանում։ Ես եկել եմ տուն, որ գոնե մաման քնի։ Արի տուն։ Դրսում եմ ես, դու քնի հանգիստ։ Հիմա արի, Արամ։ Ասացի քնի, դու կգամ ես։ Աստորեն մնացել ես,
Պապա, ինք ուր է։ Գնացին հիվանդանոց։ Ես էլ պետք է գնամ, ու չէ համոզես։ Գալիս ես հետս հիվանդանոց։ Աշ, իմ աստ չկա գնալու էլ։ Ինձ իմ աստ չկա։ Ինչ ու եղել։ Ինչ ու եղել։ Հայք, սպասիր։ Ուր ես գնում։ Գնում եմ Արամի մոտ, զալ, ինձ ես սպասում։ Հայք, մի հատ աչկերիս մեջ նայի։ Ուզում ես ասես, նորից զալում քեզ ես սպասում։ Հա։ Քեզ թվում է ես ոչ մի բան չեմ հասկանում։ Մամա, ես քեզ խաբել եմ։ Ես քեզ ասել եմ, այո, որ կռվել են։ Արամը ուզում է մենակ մնա։ Հիմա էլ գնում եմ մոտը, որ բերեմ տուն։ Ինչ վատա։ Գնա, ես կսպասեմ, Արամի հետ կգաս, ես վստահ եմ, որ լուրջ բան է եղել, ուղղակի դուք ինչ չեք ասում, եթե լուրջ բան է եղած չլիներ, Վարդը գոնե զանգերիս կպատասխաներ, զանգում եմ չի պատասխանում, ոչ էլ հետա զանգում, ուրեմն ինչ-որ շատ լուրջ բան է եղել, հիմա ինչ էլ հարցնեմ, մեկա չես պատասխանելու, բայց որ գնում ես զալ, Արամին փոխանցիր, որ եթե այսօր չգա, կամ չգա իմ հետ խոսա, ուղղակի ինչ-որ բան բացատրի, ես հենց այսօր էլ կգնամ Վարդի մոտ, տենց է կփոխանցես։ Մամ ջան, դրա կարիքը չի լինելու, դու հանգիստ եղ, ու գնա տուն, ես հիմա գնում իր հետևից, գնա, գնա տուն։ Ելենը կասես, ինչ է եղել։ Շոտ հիվանդանոցի ծանգյացին։ Մահացելա։ Չէ, չէ, չի կարտենց մոլենի։ Աշոտ մի հատ խնդրում եմ հանգստացի, նստի հանգստացի, դու լավ չես, մեատ լսի ինձ ինչ եմ ասում, մեատ լսի, խնդրում եմ։ Ես առակ չեմ կշե, ես դե։ Ես գիտեմ, խնդրում եմ, մեատ հանգստացի ինձ լսի։ Մեատ ինձ կլսես։ Ես գնամ տուն, Աշոտի մոտ լինեմ, հանկարծ չմտածված քայլեր չանի։ Լավ, դու գնա, ես կսպասեմ անալիզների պատասխանները կվերցնեմ։ Ու ինչ ենք անում։ Արցրում, շատ երկար պրոցես է սպասվում, ու հիմա ուզես թե չուզես, Ավետի անունը պետք է տաս։ Հիմա ընտրության հնարավորություն չկա։ Հիմա ամենակարևորը ապացուցել, որ Աշոտը դեղերի ազդեցության տակ է եղել, ու այդ դեղերը ինքնակամ չի ընդունել, ինչն էլ պատճառը դարել ավտովթարի։ Ես հուսով եմ, որ դրանից ավելի կարևոր բան չկա, չէ՞ այս պահին։ Հա, իհարկե, ինչի մասին է խոսքը։ Դե դու շատ պատճառներ ունեիր Ավետի անունը չտալու։ Հիմա այդպես բան չկա։ Հիմա չկա մի բան, որ չեմ անի։ Էլ ոչ մի արգելք չկա, վերջ։ Դե լավա, հիմա մնում Աշոտի հետ մի անգամ էլ խոսենք, ու հասկանանք ինքը Ավետին տեսելա, թե չէ։ Այսինքն։ Դե այսինքն կարող Ավետը այնպես է սարքել, որ ինքը արանքում չի երևում, դա դեռ պետք է ապացուցել, Ավետնա թե չէ։ Այդ դեպքում շողերը… Այ հենց շողերը պետք է ասի, եթե պարզվեց, որ Աշոտը Ավետին չի տեսել, այ շողերը պետք է ասի, որովհետև պարտադիր չի, որ Ավետը գնացած լինի հանդիպման։ Լավ։ Լավ։ Ես գնամ։ Առայժմ։ Առայժմ։ Ես պետք է գնամ հիվանդանոց, Ելենա։ Աշոտ, խնդրում եմ, ես լսեցիր քեզ ինչ եմ ասում, իմաստ չկա, հիմա իմաստ չկա, հասկանում ես։ Ես քեզ լսեցի, բայց ես պետք է գնամ, ես պետք է գնամ, չէ, հետ մարդը, դու հասկանում ես, ես չգիտեմ, ինչ պետք է անեմ։
իմ խղճին մարդու կյանք կրել են ես։ Հանգստացիք հնդրում եմ։ Չգիտեմ ինչ պետք անեմ, կասես ինչ ալինելու։ Հիմա հանգստացի։ Ես ոնց եմ ապրելու, ինչ եմ անելու, ոնց եմ ապրելու։ Առավոտվանից քեզ եմ ման գալիս, արթնացա չկայիր, ուր էիր։ Ինչ։ Գիտես, մեկ-մեկ գիտակցությունս միանում է ու սկսում եմ հասկանալ, որ ես սխալ եմ ապրում, որ իմ ուզածներին հասնելու համար պետք չի քայլել մարդկանց վրայով։ Բայց դե դրոպեներ շատ կարճ են տևում, հետո ես նորից շարունակում եմ իմ սխալները, որովհետև քեզ ունեմ որպես օրինակ։ Դու ինձ համար վառ օրինակ ես։ Ու ես համ ատում եմ քեզ ամբողջ հոգով, համ նման եմ քեզ ու ոչինչ չեմ կարող անել դրա հետ։ Դու ստոր ես։ Աշոտը իմ եղբայրը, մարդ ա գցել մեքենայի տակ քո պատճառով, թմրանյութերի ազդեցության տակ մարդ ա գցել մեքենայի տակ։ Ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, ես քեզ այդքան խնդրել էի, ես քեզ այդքան աղաչեցի, որ հանկարծ Աշոտին չվնասես։ Հիմա ես մնացել եմ նորահայտ հորս ու իմ եղբոր արանքում, չգիտեմ ում կողքին կանգնել ու ում պաշտպանել։ Արի պայմանավորվենք, լավ։ Հանուն ինձ դու էլ ոչ մի բան չես անում, ոչ մի բան էլ չանես իմ համար, իմ համար ոչ մի բան չանես, լավ։ Լավ։ Գոնե մամայի զանգերին պատասխանի, Արամ։ Ես այն օրը տեսնում էի ամեն ինչ, հասկանում էի, բայց քեզ հարց չեմ տվել։ Հիմա մենակ ենք էլի, ես ու դու ենք, կբացատրես։ Կբացատրես, հասկանամ, ինչ ես անելու, ինչ ա լինելու։ Խոսա։ Չգիտեմ։ Չգիտեմ ինչ ա լինելու, չգիտեմ ինչ եմ անելու ես վաղը կամ մի ամիս հետո։ Ես հիմա ուղղս գիտակցում ա, որ ամեն ինչ վերջացել ա, շատ լավ գիտակցում ա, բայց չեմ կարողանում համակերպեմ, էդ դժվար ա։ Շատ պարզ ես բացատրում, գիտես, միանգամից ամեն ինչ հասկանում եմ։ Էս իմ կյանքը չի, էս իմ կյանքը չի, էս իմ կյանքը չի, ես սովոր չեմ սենց բաների, ես չեմ կարա, ես չեմ կարա կանգնեմ մարդկանց դեմ ու գլուխս կախեմ, արա։ Հայկո, դու ինչ ճանաչում ես, ես չեմ կա, ես գիտեմ, որ սխալ եմ արել, ես գիտեմ այդ սխալանելուց, հետո մարդիկ ինչ են անում, ինչ են անում մարդկանց, ես կսպանի իր պարտունով, որ տենց բան անեք, ինքս իմ ձատուս, սպանի իր այդ պարտուն, ու հիմա ինչ, հիմա ես եմ էտ այդ, ես եմ էտ ամեն ինչ անում, ես
Այ շատ դժվար է։ Երդվում եմ, շատ դժվար է իմ համար։ Ես միշտ գիտես ինչից եմ զզվել։ Երբ որ մարդիկ խմում են, իրենց կորցնում են ու անում են բաներ, հետո հաջորդ օրը զարթում են ու ասում են, խմած է եկեղե, չեմ հիշե ոնց եմ արել, չեմ հասկացել ոնց եմ արել։ Արա, այդ հիմա ես պիտի տենց ասեմ, ես պիտի գրամ կանգնեմ մարդկանց մոտ, ասեմ կներ են, խմած էի, չեմ հասկացել, որ շողերին։ Ես պիտի ասեմ դուք։ Անասուն էլի, անասուն ոնց ա լինում։ Անասունը իմ նման ա լինում, այս հենց անասուն։ Կողքից ով ա նայելու մտածի, որ այս տղեն գնաց Վարդի հետ հարաբերությունները շարունակեց, որովհետև գտել էր մի հատ մարդու, որ կյանքում չէր մտածի, որ կգտներ։ Արա, ես չեմ մտածել, որ տես կսիրահարվեմ այդ աղջկան, չեմ մտածել, որ այդպես կսիրեմ իրան ու որ սրտիդ մեջ այսպես կպայես ու ամեն ինչ կանես, որ չկորցնես իրան։ Ես չեմ մտածել տես, չեմ պատկերացրել, տես եղավ, ինչ անեմ։ Ո՞վ է մտածել։ Այ ո՞վ է մտածելու տես։ Ոչ մեկ չի մտածելու։ Ոչ մեկ չի մտածելու, որ ես տղեն աշխարի չափեր զիրում այդ աղջկան։ Այդ ինչ անեմ ես։ Ամեն օր զարտում եմ առավոտ։ Առաջինը միշտ Վարդին է գերում։ Զարտում եմ առավոտ ու հեռախոսը վերցնում եմ, չգիտեմ ինչա, ում գրեմ, չկա էլ Վարդ։ Վերակ չկա, ես պիտի գնամ ու պատասխան տամ։ Սխալ եմ, արե։ Ընդունում եմ։ Կգնամ, գլուխս կկախեմ, տեսարանը, որ պատկերացնում եմ, ուզում եմ այի մասնց գետինը բացվի մտնեմ մեջը։ Ես, որ ամբողջ կյանքս, ամբողջ կյանքս դենց եմ ապրել, որ սխալներ թույլ չտամ, որ ինչ-որ մեկի դեմը գլուխս հանկարծ չկախեմ։ Հասկանում ես, ես ինչ եմ արել, Հայկ։ Ինքան կուզե ինչ-որ մեկը լինել ու դենց, որ զգար ինչ եմ ես իմ ասկում։ Այդ աղջիկ ինձ գիտես ոնց էր հավատում։ Ես իրան խոստացել էի, ես իրան երդվել էի, որ երբեք չեմ խաբել։ Ես ասել է, ինչ է լինի, ես կես ճիշտ եմ ասել։ Չեմ խապելու, որ դու քո ծնողների, քո աղբոր մոտ գլուխը թանկարս չկախես։ Հասկանում ես, ես ինչ եմ արել իմ։ Իմ պատճառով ինքը գնալու է ու աղբոր մոտ գլուխը կախի։ Բայց ինչի տենց պիտի լինի։ Ինչի համար իմ պատճառով այդ երեխեն պիտի… Տեսնում ես վատա, մի գնա, մի գնա։ Ես գնում Աշոտ։ Աշոտ։ Հիվանդանոց էր ուզում գնար, բայց ասեցի, որ էլի մարդ չկա։
չկա, բայց մենք պետք է խոսանք, շատ կարևոր է։ Ինչ խոսանք, Վանյա։ Ինչից խոսանք, Վանյա։ Արի ներս գնանք, կամ էլ գնանք բաժին։ Աշոտ, դու դրա մասին չես մտածում, բայց մենք պետք է մտածենք, պետք է հասկանանք։ Ոնց է եղել, որ գնացել ես, ինչի ես գնացել, ում ես տեսել, ով արել։ Աշոտ։ Պապ, հետո էլ, հետո։ Գնա, հետո կտեսնում ենք, հա, հիմա հանգիստ գնա, կարևոր է։ Մենք ես տունը կսպասենք։ Ինձ գնա ես։ Խնդրում եմ, կլինի հիմա գնաս, ամեն ինչ լավ ալինելու։ Էլ ինչն է լավ լինելու, հետ տղեն։ Աշոտ, ես ուզում եմ, որ դու հասկանաս, որ դու մեղավոր չես։ Հավատա գալու է այդ օրը, երբ որ դու սառը գլխով մտածելու ես ու հասկանալու ես, որ հա, դու ես եղել ղեկին, բայց դու մեղավոր չես։ Մի հատ ինձ կնայես։ Հիշում ես, մի անգամ ինձ ասացիր, որ ամեն ինչ ժպիտով եմ հիշելու։ Այդ օրը գալու է։ Ես քեզ չասեցի, բայց ես հավատացել եմ։ Ու ես իսկականից ուզում եմ, որ այդ տենց լինի։ Ու եթե հիմա դու քո համար չես ուզում անես, գոնե իմ համար արա, խնդրում եմ։ Ամեն ինչ լսեցիր ու հասկացիր։ Իմ կարծիքով էլ ընդհանրապես ոչ մի բացատրելու կամ ավելացնելու բան չկա, Դավիթ։ Ու եթե եկել էր ինչ-որ հարցեր տալու, իմ կարծիքով դու բոլոր պատասխանները ունես արդեն։ Ու ամեն ինչ պարզ է քեզ, ինքն էլ իրան վատ զգում, եթե էլ կարելի է վատ անվանել։ Ես թվում եմ ամեն ինչ ավելի հեշտ է, եթե լսել եմ։ Հեշտ չի։ Հեշտ չի, Դավուտ։ Բայց ինչ ես ուզում ես քեզ հիմա ասեմ, ինչ անեմ քո համար։ Անլանելի իրավիճակա։ Ու մենակ ժամանակը կարա լուծի այս հարցը։ Պետք է թողենք լուծի։ Ժամանակը ոչ մի հարց չի կարող լուծի։ Ես իմ ամենակ մի բան գիտեմ, որ Ռոզին ինչքան հնարավորա շուտ պետք է տանեմ էստեղից։ Կլինի չշտապես։ Բա ինչ անեմ, Հայկ։ Ոնց հասկանում եմ, ամեն ինչ դեռ նոր ա սկսում։ Արամի ինքը իր բերանով ասաց, որ բացատրություններ տալու ժամանակ ա գալու։ Ու այդ ընտանիքը Ռոզի ընտանիքն ա լինելու։ Ես չեմ ուզում Ռոզին այդ ամեն ինչի մեջ ներկա լինի։ Չեմ ուզում Ռոզին այդ ապրումներում ունենա։ Դավուտ, կներես, բայց ես մենակ Ռոզի մասին եմ մտածում հիմա։ Հեռախոսը տա չես լսում։ Լավ, մի վերցրու ավելի լավը։ Ալո։ Լավա պատասխանեցիր, հույս չունեի։ Ասեք։ Հիմա ես կարճ կնկարագրեմ իրավիճակը, ինքդ որոշի ինչ ես անում շողեր։ Ուրեմն ես մեքենայից մեջ մայնակ եմ, գնում եմ դեպի բաժանմունք, հետևիցս արծրումն է Աշոտի հետ գալիս։ Դու գիտես, չէ՞, որ այդ տղեն մահացել է։ Գիտեմ։ Դե ուրեմն լսի ինչ եմ ասում։ Քեզանից հիմա շատ բան է կախված շողեր։
Բեբախշմանը, կներես ինձ։ Բեբախշ քե ինչ ուրիշ ո՞վ։ Կներես, որ սենց եղավ։ Ման բաթո հարուս։ Ես քո հետ խոսում եի ամեն օր ես։ Քեզ պատմում եմ ինչքան երջանիկ եմ։ Խոշալ բուտա։ Ինչքան եմ ուզում, որ հասկանաս ու ընդունես իմ քայլերը։ Ինչքան եմ անող աբուլ ոքոնի։ Բայց հիմա նորից եկել եմ խնդրեմ, որ ոքոնեմ։ Մոր սփոփես։ Ման բաշի, կողքս լինես։ Սաղթե բան։ Որ օգնես ամնիստին։ Ինքան դժվար է, որ դու չկաս։ Ավելի դժվար այն պահերին, երբ որ չգիտեմ ինչ անեմ։ Երբ որ չգիտեմ ոնց վարվեմ։ Դարթոդել։ Ինքան կուզեի կողքիս լինեիր, պապ։ Ինքան կուզեի հիմա նստեիր իմ դիմաց, բռնեիր ձեռքերս ու ասեիր, որ ամեն ինչ լավ է լինելու։ Քեբաման բաշի։ Այդ ժամանակ հեշտ կլիներ։ Երևի այսքան ուժեղ ցավ չէի զգա։ Խոշալ միշտամ։ Հետս եղի, խնդրում եմ։ Հետս եղի, պապ։ Դուս հետ դարան, բաբա։ Լավ, հասկացա։ Բայց ես հարցնում, ով էր, ինչ էր ուզում։ Ասեմ։ Դերևի արդեն գիտես, որ Աշոտը մարդ ա գցել մեքենայի տակ ու այդ մարդը մահացել ա։ Աշոտը եղել ա դեղերի ազդեցության տակ ու պետք ա ապացուցել, որ ինքը ինքնակամ չի ներարկել այդ դեղերը, որովհետև դրանք թմբրանյութեր են։ Ու շատ դժվար է դա ապացուցել, որովհետև Աշոտի հեռախոսի վրա ոչ մի զանգ չկա, որ այդ հետքով կարողանան ավետին գտնել։ Ոչ մեկ չգիտի այդ տան տեղը, ոչ մեկ չգիտի Աշոտը որտեղ ա եղել, ոնց ա հայտնվել այդ տանը։ Աշոտը ինքը չի տեսել, ով ա իրան ներարկում։ Նշանակում ա միակ մարդ, ով կարող ա ինչ-որ բան ապացուցել, դա ես եմ։ Իսկ ես վերջերս մոտավորապես իմացա, որ ուրիշ հայր ունեմ։ Ու այդ հայրը Ավետն է։ Հիմա կանգնած եմ շատ բարդ դրության առաջ։ Չեմ կարողանում ընտրություն կատարել։ Միգուցե դու ինձ օգնես, չգիտեմ, ում կողմը անցնեմ։ Նորահայտ հորս թե Աշոտի։ Թողնեմ, որ Ավետին դատեն, թե Աշոտին փրկեմ։ Միգուցե դու ինձ ասես, ում կողմը անցնեմ, ում փրկեմ։ Հա, գումարած եմ, որ ես վերջերս Աշոտը հոգեբուժարանում էր ու կարելի է լավագույն դեպքում կազմակերպել, որ Աշոտին տանեն նորից հոգեբուժարան։ Ասա, լսում եմ, ինչ անեմ։ Ալո։ Ո՞նց ես, ինչ եղավ երեկ։ Նույնը։ Քույրս լավ չի, հետևաբար ես էլ։ Իսկ ես կարող եմ ինչ-որ բանով օգնել։ Ուղղակի մտածեցի։ Էլ, ես արդեն գիտեմ ինչ ա եղել։ Այսինքն մոտավորապես պատկերացնում եմ։ Բարզա։ Եթե մի բան մտածում էի, որ ինչ-որ բան կարելի է լուծել, հիմա հասկանում եմ, որ չէ, ոչ մի լուծումը չկա։ Ու ինչ եք անելու։ Եթե ինձ մնա, ես ուզում եմ հետ գնամ։ Ուզում եմ խոսամ Ռոզի հետ դրա մասին։ Հիմա որտեղ ես։ Ինչի՞։ Ուղղակի ուզում եմ քեզ տեսնել։ Դե, որպես ընկեր։ Ուղղակի երեկ ուղղակի… Ես հիմա կգամ։ Ինչի՞։ Այդ տղեն, քանի տարեկան ա, ու ընտանիք ունի։ Աշոտ արի հերթով, հա։ Հերթ չկա, Վանյան, ով է այդ տղեն, քանի տարեկան էր։ 28։ Լսիր տղես, դու մեղավոր չես։ Պապ, որ այդ կան ասում, ես մեղավոր չեմ, ինչ-որ բանա փոխվելու, ինչ-որ բանա փոխվելու, չէ, չի փոխվելու, որովհետև ես եմ մեղավոր, իմ պատճառով մարդ եմ մահացել։ Ո՞վ է այդ տղեն, ընտանիք ունի, երեխեք ունի, Վանյան, մի բան խոսա։ Երեխեք չունի, ծնողներ էլ չունի։ Մի հատ հասկացեք, որ այս գործը պետք է հերթականությամբ գնա, պետք է հասկանալ, դու ինչ ես գնացել, ով ասել, որ գնաս։
Լսի։ Ես քեզ ուղակի խնդրում եմ։ Արա նենց ոնց որ ասում ենք։ Ինձ հնարավորություն տուր, որ քեզ այս վիճակից հանեմ, որ հետո կարողանամ ապրել։ Մի արա սենց։ Հայկնա։ Պատասխանի։ Խոսա հանգիստ։ Ալո։ Էլ լավ ես։ Լավ եմ։ Տնից դուրս եմ գալու, եթե գալու ես։ Գալու էի, ուղղակի մի հատ պահ կա, ուզում եմ քեզ ասեմ։ Էլ ես գիտեմ, որ դու չես ուզում խառնվես ընդհանրապես ու չես ուզում, որ ուրիշ մարդկանց մասին խոսանք, բայց հավատա, սա շատ-շատ կարևոր է իմ համար։ Էլ ինձ շողրի տեղն է պետք իմանալ, դու հաստատ գիտես։ Էլ Էլ մի բառ ասա։ Էլ Արամնա։ Լսի ուշադ, ես նշի, որ պատրաստվում եմ շողերին վնասեմ։ Ինձ իրա տեղն է պետք իմանալ։ Ու չասես չգիտեմ, ես վստահ եմ, որ դու գիտես։ Էլա շողերը որտեղ է։ Շողերնա։ Ալո։ Ես կգամ կխոսենք։ Ասեք, ուր է պետք գալ։ Ապրես, լավ բան ես որոշել։ Արի բաժանմունք։ Լավ։ Սպասենք շողերին, հետո կշարունակենք։ Բայց ո՞նց է ուզանգես։ Մնալու եմ ստեղ։ Ինչքան։ Ստեղ ավելի լավ չի, քան մեր ուսանան։ Հա, բայց ինչքան եմ մնալու։ Ինչ եմ հետո անելու։ Դե կմնաս քո համար, չայ կխմես, կոֆե կխմես, հետո ստեղից կգնաս ընդեղ քայլելով, հետո քայլելով կգաս ստեղ, այս քո համար կսպավես էլ։ Ու հանկարծ, եթե իմացել եմ առանց ինձ զգուշացնելու մի հատ ուրիշ քայլ լսել կամ մեկ հետ կապնվել, ես ինչի՞ չփոշմանես, դու ինձ լավ ես ճանաչում, հասկացա՞նք։ Հասկացա։ Դե գնա։ Show it.